Մի քանի տասնյակ ակտիվիստներ այսօր բողոքի ցույցի էին դուրս եկել Հայաստանում ներկայացված միջազգային կառույցների մոտ, հորդորելով գործուն քայլեր ձեռնարկել և հասցեական գնահատական տալ Արցախահայության դեմ Ադրբեջանի վերջին գործողություններին. Վերջին երկու ամիսների ընթացքում Արցախահայության դեմ կիրառվում է հոգեբանական և ֆիզիկական ահաբեկչություն, անհնար դարձնելով իրենց հայրենիքում ապրելու հնարավորությունը, ինչը էթնիկ զտման տարերից մեկն է։ Կարծում ենք, որ միջազգային հանրությունը պետք է բոլոր ջանքերը գործադրի հերթական նոր ցեղասպանությունը կանխելու համար։ Never again, այլևս երբեք, դա մեր հնարած կարգախոսը չէ, դա ՄԱԿ-ի կողմից վաղուց որդե գրված և չիրականացվող մի կարգախոս է։ 30 տարի շարունակ մենք կրկնում ենք, որ ոչ թե տեղի է ունենում առանձին այս սպանություն կամ պայթյուն կամ չգիտեմ ինչ, սա բոլորը ծրագրված և մեթոդաբար իրականացվող և միջազգային հանրության լուր համաձայնությամբ, ինչը նշանակում է մասնակցություն այդ նույն հանցագործությունների մեջ, դա իրականացվում է հայերի հանդեպ, որտեղ էլ նրանք ապրեն։ 44-օրյա պատերազմում 30-ամյա որդուն կորցրած հադրուցի Նորա Խասապետյանն էր մասնակցում ակցիային։ Միակ ցանկությունը խաղաղությունն է։ Մեր երկրում ապրողները խաղաղ ապրեն, կեն ես էդ եմ ուզում, որ գոնե ինչ մնացել է, մեղք են ժողովուրդ խաղաղ ապրեն։ Մասնակիցները նախ եղան ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակի, ապա օտարերկրյա դիվանագիտական ներկայացուցչությունների առջև, նամակի տեսքով նրանց հանձնելով իրենց կոչը։ Արցախը, Արցախահայությունը երբեք չեն կարող լինել Ադրբեջանի կազմում։ Օրեր առաջ նաև Հայաստանի արտգործնախարարությունն էր պաշտոնապես դիմել միջազգային համայնքին, հորդորելով հասցեական գնահատական տալ Բաքվի ագրեսիվ քայլերին։ Միջազգային հանրությունը պարտավոր է գործուն և հասցեական քայլեր գործարկել հարավային Կովկասում իրավիճակը ապակայունացնելու փորձերը կանխելու ուղղությամբ։ Շաբաթասկզբին հայտարարել է Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը։